Սեբաստացիներ, ես Արմի Ջաբանյանն եմ, կրթահամալիրի շրջանավարտ, եւ այսօր ուզում եմ ցույց տալ ձեզ, թե ինչպես եմ ստեղծագործում եւ ինչ գործեր եմ հասցրել անել մեկուսացման ընթացքում։ Ուրեմն, սա իմ նարգիսներն են։ Ես աշխատում եմ դեկորատիվ ոճի մեջ։ Սա մեր բակի նարգիսներն են, որը որ ես անմահացրեցի իմ այս գործի մեջ։ Սա դեկորատիվ, բայց արդեն մատիտով աշխատած գործ, իմ մայրիկի դիմանկարը։ Այստեղ նույնպես նույն դիմանկարը կարող եք տեսնել, բայց մի քիչ ավելի ուրիշ տեսակի մոտեցմամբ։ Սա դարչավարտված գործ է, իրականում իմ առաջին կտավն է, եւ հուսով եմ, որ ինչ-որ բան կստացվի ու ինչ-որ հետաքրքիր բան կստացվի։ Ուզում եմ ձեզ մաղթել ամենալավ ու դրական էներգիան, որ դուք չմոռանաք, որ կյանքը շարունակվում է ու մեկուսացումը ոչ մեկից չի խանգարում, այլ տալիս է նոր ուժ, նոր երանգ, նոր հնարավորություններ, որը կարելի է իրագործել, եւ մաղթում եմ ձեզ ամենալավը, բարին, առողջություն ու լավ եղեք։